Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը, բարի երեկո։ Եվ այսպես Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան նախաձեռնել է ֆինանսական դասընթաց հարկային եւ հաշվապահական հաշվառում քաղաքացիական եւ աշխատանքային իրավունք թեմայով։ Այս դասընթացները այժմ էլ շարունակվում են շատ ակտիվ լոռու մարզում, թեմայի վերաբերյալ զրուցելու եմ Վարդան Մարությանի հետ, ով հանդիսանում է ՓՄԶ հաշվապահների ասոցիացիայի փոխնախագահ եւ հեկապորցագետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք եւ մենք նախաձեռնել ենք այսպիսի մի տարբերակ, որ հեռուստադիտողները ուղեն ձեզ հարցեր, այդ հարցերը անպայման ձեզ կուղենք եւ այժմ էլ մեր հեռուստադիտողները մեր էկրաններին տեսնում են այն էլեկտրոնային հասցեն, որին հնարավոր է ուղարկել հաղորդագրությունները։ Մինչ հարցերին անդրադառնալը պիտի խնդրեմ ներկայացնեք ծրագիրը, ինչ ծրագիրը եւ ինչ փուլում է։ Ձեզ եւս շնորհակալություն այս հնարավորության համար։ Ինչպես տեղյակ եք, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան դեռևս 2013 թվականից Լոռու մարզում իրականացնում է կանանց սոցիալ-տնտեսական հզորացում ծրագիրը, որի հիմնական նպատակը կանանց շրջանում ձեռնարկության զարգացումն է, կանանց շրջանում ավելի ակտիվ մասնակցության ակտիվության բարձրացումն է եւ այս ծրագրի շրջանակներում կարիքների բացահայտման ճանապարհով ընտրվել են եւ դասընթացների իրականացման եղանակով ընտրվել են բազում ծրագրեր, որոնք կարող ենք այսօր արդեն արտանագրել, որ հաջողակ կերպով կյանքի են կոչվել, մի մասը դեռ գնահատման փուլում են, տրամադրվել են դրամաշնորներ եւ կոնկրետ այս բաղադրիչը, որը միտված է գործարար, այսպես ասած, ֆինանսական գրագիտության բարձրացմանը, հատկապես նպատակ ունի գործարարների համար, ոչ հաշվապահների, նվազագույն, բայց շատ կարևոր ֆինանսական գրագիտության գիտելիքների փոխանցման եւ իր ձևաչափով փոքրինչ տարբերվում է մյուս դասընթացներից, քանի որ կիրառական գիտելիքների փոխանցումից զատ իր մեջ ներառում է նաեւ խորհրդատվության կոմպոնենտ շատ կոնկրետ խնդիրների, իրավիճակների մասով։ Իսկ ընդհանուր պրոյեկտի վերաբերյալ, ինչպես արդեն նշեցինք, հիմնականում կանանց սոցիալ-տնտեսական զարգացմանն է միտված, ֆինանսավորումը Եվրոմիության կողմից աջակցում, իսկ կոնկրետ դասընթացների այս կոմպոնենտը Գերմանական Խնայբանկերի միության կողմից։ Շատ բարի, եւ ինչ անցնել է հեռուստադիտողների հարցերին, ուզում եմ խնդրեմ պատասխանել նաեւ այն հարցին կոնկրետ, որ շեշտադրում արված է կանանց փոքր միջին բիզնեսով զբաղվել, իհարկե աշխատում եք նաեւ այս դեպքում նաեւ տղամարդկանց համար, բայց այդ շեշտադրումը ինչով է պայմանավորված եւ ինչ արդյունքներ ունի։ Անշուշտ բացառություններ չկան, այսինքն խորհրդատվություն կամ աջակցություն տրամադրվում է նաեւ կանանց, պարզապես հաշվի առնելով հեկա հարուստ փորձը հենց Հայաստանի Հանրապետությունում կանանց ձեռնարկության զարգացման ոլորտում եւ հանրային կյանքում ավելի ներգրավման, այսպես ասած, առաքելության մեջ այս ծրագիրը ավելի միտված է կին ձեռնարկների հմտությունների եւ գործարարության զարգացմանը, թեպետ կրկնում եմ, բացառություններ չկան եւ տղամարդիկ եւս կարող են ինչպես հարցերի մասն, այնպես էլ մասնակցության տեսքով օգտվել այդ հնարավորությունից։ Իսկ ընդհանուր շեշտը ինչի հատկապես կանանց ձեռնարկության վրա, քանի որ թե վիճակագրական տվյալներով, թե օբյեկտիվ իրականությամբ մեզ մոտ ավելի շատ տղամարդիկ են այս հատվածում ընդունված, բայց ինչպես մեր եւ առ հասարակ հանրապետության փորձն է ցույց տալիս, կանանց մասնակցությունը եւս հաջողակ կերպով իրացվում է եւ պարզապես անհրաժեշտ է ճիշտ ուղղորդել, աջակցել, ինչ եւ կատարվում է ՀԿ ծրագրերի եւ Եվրոմիության ֆինանսավորմամբ եւ ճիշտ նաեւ գիտելիքների փոխանցման արդյունքում շատ լավ արդյունքներ քաղել։ Շատ բարի, շնորհակալություն, եւ հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ ունեք հնարավորություն հարցեր ուղղելու էլեկտրոնային հասցեն ձեր էկրաններին է, եւ այս ձևաչափով մենք կրկին հանդիպելու ենք եւ կրկին հնարավոր կլինի ձեր հարցերին պատասխանել, մինչ այն հարցերին պատասխանենք, որոնք արդեն մենք ստացել ենք, եւ այսպես, եթե հարկ վճարողը գրանցվելուց հետո 20 օրյա ժամկետում չի հասցրել հարկային մարմին ներկայացնել շրջանառության հարկ վճարող համարվելու հայտարարություն, արդյոք վերջինս համարվել ու է վճարող մինչև տարվա ավարտը։ Խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Շնորհակալություն հարցի համար, բավականին արդիական հարց է, քանի որ գործարար հանրության շրջանակում այսպիսի թյուրըմբռնում կա, այո, քանի որ օրենքով սահմանված է 20 օրյա ժամկետը, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ ժամկետը բաց թողնելուց հետո որևէ այլ եղանակներ չկան տնտեսվարողների համար իրենց իրավունքները իրացնելու համար։ Իրավական կարգավորումը հետևյալն է իրականում. եթե տնտեսվարողը բավարարում է չափանիշներին եւ այլ հավասար պայմաններում կարող էր այդ հարտարյունը ներկայացնելով հանդիսանալ շրջանառության հարկ վճարող, ապա օրենսդիրը այստեղ մեկ այլ ելք է նախատեսել, հաշվի առնելով, որ հատկապես սկսնակ գործարարները հնարավոր է բավարար տեղեկացված չլինեն եւ օրենքի իմացության մակարդակային
այնքան էլ բարձր աստիճանի չլինի, նախատեսել է օրենքի ընդունումից ի վեր ծանուցման համակարգ, որով եթե հարկային մարմնի մարդատեղեկատվության համաձայն տվյալ տնտեսվարողը բավարարում է այդ չափանիշներին, ապա պարտադիր անկախ իր դիմումի ներկայացումից ծանոթվում է իր այդ հնարավորության մասին, եւ այս պարագայում արդեն ժամկետը գործում է պետական տվյալ պարագայում հարկային մարմնի կողմից ծանոթվելուց հետո 7-օրյա ժամկետում, այսինքն կիրառական ավելի, եթե 2 ամիս հետո մոռացել է ներկայացնել հայտարարությունը եւ ստանում է հարկային մարմնից այդ ծանոթագիրը, ապա 7-օրյա ժամկետում ներկայացնելով հնարավոր է վերականգնել այդ կորցված իրավունքը, ինչը շատ կարեւոր է, պետք է պարզապես հետամուտ լինեն եւ անհետեւանք չթողնել այդ ծանոթումները, արդյունքում օգտվելով իրենց ընձեռված այդ հնարավորությունից։ Շատ բարի, հաջորդ հարցը, եթե հարկ վճարողը գրանցվելուց հետո 20 օրյա ժամկետում չի հասցրել հարկային մարմնին ներկայացրել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ համարվելու վերաբերյալ հայտարարություն, արդյոք վերջինս համարվելու է ԱԱՀ վճարող մինչև տարվա ավարտը։ Որոշ առումով փոխկապակցված են հարցերը, սակայն իրավիճակը փոքրինչ այլ է այստեղ, կապված նրա հետ, որ ի տարբերություն շրջանառության հարկի համակարգի, ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտները ավելի արտոնյալ համակարգ են դիտարկվում վարչական մարմնի կողմից, եւ այս առումով որպես արտոնություն տնտեսվարողի պարտականությունները ավելի շատ են։ Դժբախտաբար այս պարագայում 20-օրյա ժամկետը բաց թողնելուց հետո որևէ իրավական հնարավորություն թողնված չէ տնտեսվարողին դերականգնելու իր այդ ժամկետը, սակայն դա դեռ չի նշանակում, որ տնտեսվարողը պետք է գործի ավելացված արժեքի հարկի դաշտում, ինչը ավելի բարձր վարչարական եւ ֆինանսական բեռ է իրանից ընդհանրապես հարկային ավելի բարձր բեռ է ենթադրում։ Այս երկրորդ պարագայում արդեն գործում է նույն շրջանառության հարկի կարգավորումը, այսինքն եթե տնտեսվարողը ի վիճակի է բավարարել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտի չափանիշներին, վստահաբար նա օրենքի կառուցվածքից բխում է, որ բավարարում է շրջանառության հարկի համարվելու համակարգի չափորոշիչներին, եւ կրկին ծանուցման ստացումից 7-օրյա ժամկետում հնարավոր է վերականգնի, սակայն կարող է համարվել շրջանառության հարկ վճարող, ոչ ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, այնուամենայնիվ չի հայտնվի իր կամքին հակառակ ավելացված արժեքի հարկի դաշտում։ Շատ բարի, առնդառնում ենք հաջորդ հարցին, ինչ է պետք անել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ գրանցվելու համար։ Հարցը կարևոր է այն առումով, գիտեք, որ շատ հաճախ են մեզ էլ տարբեր շրջանակներից այդ հարցը ուղում, ենթադրենք հարցադրումը հետևյալ կերպ է հնչում, ուզում ենք գրանցվել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, ինչ ասել պետական ռեգիստրի գործակալության ստորաբաժանումներում կամ եւ այլն։ Տեսեք, կարևոր է հստակեցնել այստեղ մի հանգամանք, որ որպես ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ հաշվառում իրականացնում է միայն հարկային մարմինը։ Այսինքն պետական ռեգիստրում տնտեսվարողը գրանցվում է այնպես, ինչպես այլ հավասար պայմաններում պետք է գրանցվեր։ Դրանից հետո 20-օրյա ժամկետում գրանցելուց հետո կամ եթե արդեն իսկ գրանցված է, ապա մինչև հաջորդ տարվա մյուս տարվա համար նկատի ունեմ փետրվարի 20-ին առյալ իր տարածքային վայրի հարկային տեղեկությունը ներկայացնում հայտարարություն ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ համարվելու վերաբերյալ։ Մի փոքր առաջ անցնելով հարցից հասկանանք, ովքեր կարող են համարվել։ Սրանք այն սուբյեկտներն են, որոնց տարեկան շրջանառությունը կարող է լինել մաքսիմալ 18 միլիոն դրամ, և որոնք իրենց գործունեությունը իրականացնում են բացառապես ընտանիքի անդամների աշխատանքն օգտագործելով, այսինքն ընտանիքի անդամներից դուրս, որոնց սահմանումը բխում է թե ընտանեկան օրենսգրքի և թե այլ իրավական ակտերի, այսինքն հայր, մայր, երեխաներ, քույր, եղբայր, այս ընտանիքի անդամների միջոցով առանց լրացուցիչ վարձու աշխատանքի կարող են կազմակերպել ծառայությունների մատուցում, արտադրություն, բացառության առևտրի եւ որոշակի այլ գործունեության տեսակների, ինչպիսիք են օրինակ ակցիզային, ենթակցիզային ապրանքների արտադրություն, ներմուծում, որոնք ենթադրում են ավելի շահութաբեր, այսպես ասած, ոլորտներ, եւ պետությունը ճիշտ չի համարում շատ փոքր բիզնեսի կարգավիճակ եւ արտոնություն շնորհել վերջիններից։ Ներկայացնում են ընտանիքի անդամը հավաստող փաստաթղթերի ցանկը, փաստաթղթերը նաեւ հայտարարության հետ, այսինքն ինչ որ տրամաբանությունն է ուշում ամուսինների պարագայում ամուսնության վկայական, զավակի պարագայում ծննդյան վկայական, որտեղ նույնականացվում են ծնողները, եւ նույնը ծնողի պարագայում զավակի ծննդյան վկայական, եւ վերջ հաշվետու տարվա համար հանդիսանում են ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, շրջանառությունից ազատված են բոլոր տեսակի հարկերից, իսկ աշխատավարձի մասով միայն յուրաքանչյուր ընտանիքի անդամի մասով կատարում են մաքսիմալ 5000 դրամ ու միակ դա գումարն է, հարկային պարտավորություն։ Սա բավականին խիզախ քայլ էր մեր ֆինանսների նախարարության կողմից, պետք է արձանագրել, որտեղ տարիներ շարունակ փորձ էր կատարվում այս համակարգը ներդնել, սակայն որոշ ստերային ռիսկերից խուսափելով, այնուամենայնիվ
դեռ պատրաստ չէր, վարչարական կարողությունները հարկային համակարգի թույլ չէր տալիս անցում կատարել դրան եւ կարող ենք հպարտորեն արձանագրել, որ 14 թվականի հոկտեմբերի 1-ից գործող այս համակարգը մեծ ձեռքբերում է եւ լուրջ զարգացման խթան է փոքր ու միջին բիզնեսի համար։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ փոքր եւ միջին բիզնեսով զբաղվողներին հիշեցնեմ, որ այսպիսի եթեր առժամանակ էլ լինելու է Fortnite-ի եթերում, այնպես որ նշված էլեկտրոնային հասցեին կարող եք ուղարկել ձեր հարցերը, եւ հաջորդ հարցը, որը հեռուստադիտողին հետաքրքրում է, արդյոք ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտը կարող է զբաղվել իր արտադրանքի իրացմամբ, եթե վերջինս իրավունք չունի զբաղվելու առևտրով։ Շատ լավ հարցեր իրականում, որովհետև եթե կհիշեք նախորդ հարցի պատասխանում ես շեշտեցի, որ բացառությամբ արքու վաճառքի գործառնությամբ զբաղվողներն են իրավասու համարվել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, այսինքն առևտուրը ինքը մի փաստ պետք է այստեղ արձանագրել, որ օրենսդիր ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտի այս համակարգով նաև միտում ունի նպաստելու իրական հատվածի զարգացման, այսինքն արտադրություն, ինչ-որ նոր արդյունքի ստեղծման, եւ առևտուրը այս համատեքստում չի դիտարկվում դրա նպաստող գործոն, եւ նաեւ առևտուրը իր այլ առանձնատկություններից ելնելով դուրս է մղված այս համակարգից, եւ մարդկանց մոտ առընկալում է առաջանում, բայց եթե առևտրով չեն կարող զբաղվել, ապա ինչպես են կիրառնելու արտադրված արտադրանքը։ Հարկ է նշել, որ օրենքում կիրառվող ձևակերպումը հետեւյալ կերպ է. արքու վաճառք, այսինքն խոսքը վերաբերվում է վերավաճառքով զբաղվողներին։ Եթե մարդ իրականացնում է որոշակի արտադրական գործունեություն, այսինքն որոշակի ապրանքների ձեռբերումից, տեխնոլոգիական գործընթացներ կամ կենսաբանական նայած արտադրության տիպից, հա, ստանում է որոշակի արտադրանք եւ դա իրացնում է, դա չի համարվում առևտրով զբաղվելու գործունեություն, այլ դիտվում է արտադրական գործունեություն, որը միանշանակ կարող է համարվել շրջանառության հարկ վճարող։ Այլ խնդիր է, եթե տնտեսվարողը պարզապես մեկ այլ տնտեսվարողից գնում է ապրանքներ կամ ֆիզիկական հանձից եւ նույն կերպ առանց որոշակի փոխակերպման վաճառում, դա արդեն իր բնույթով արքու վաճառքի գործարք է, որով զբաղվողները պարզապես չեն կարող համարվել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, այսինքն կարող են հանգիստ լինել մեր հեռուստատիտողները եւ մեր ՓՄԾ ներկայացուցիչները լոռու մարզի, որտեւ այս հարցը շատ բազմաթիվ անգամներ են բարձրացվել, թե գրավոր, թե բանավոր, հանգիստ առանց որևէ մտայնության օրենքի իմաստով ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտը կարող է զբաղվել արտադրությամբ եւ իր արտադրանքի իրացման բնականաբար։ Շատ բարի, շնորհակալություն, եւ հաջորդ հարցը, ընկերությունը զբաղվում է առևտրով 2013 թվականից, համարվել է շրջանառության հարկ վճարող, 2015 թվականին հարկային մարմնից ստացել է ծանուցագիր, որ միաժամանակ անհաց ձեռնարկատեր համարվելու պատճառով, որը հաշվառված է 2001 թվականից, ընկերությունը չէր կարող հանդիսանալ շրջանառության հարկ վճարող, ուստի պահանջվում է ընկերությունից ներկայացնել ճշտված հաշվարկներ։ Արդյոք պահանջն իրավաչափ է, եթե անհաց ձեռնարկատիրոջ գործունեությունը դադարեցված է եղել 2011 թվականից։ Չափազանց կարևոր հարցադրում է, որովհետև այս խնդիրը, այսպիսի ծանուցագրերի ստանալու երևույթը առկա է գրեթե ողջ հանրապետությունում։ Իհարկե, սրա մեջ նաև մեր տնտեսավարողների մեղքի բաժինը կա։ Հիմա փորձենք հասկանալ նախ հարցի ակունքները, հարցի էությունը ինչումն է, եւ վերադառնանք պատասխանին։ Խնդիրը կանում է հետևյալում, որ արտոնյալ հարկման համակարգերում, ինչպիսիք են ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտները կամ նույն շրջանառության հարկի համակարգը, օրենսդիրը առանձնացրել է հարկային իմաստով փոխկապակցվածության որևէ հայտանիշներ, որն է սրա նպատակը։ Իրականում խաղի կանոնները սահմանված են բոլորի համար, սակայն որոշ անբարեխիղճ տնտեսվարողների պայմաններում, օրինակ, հնարավոր է ընկերության տրոհման ճանապարհով հասնել մի վիճակի, որ երկու փոխկապակցված ընկերություններ կարողանան գործունեություն իրականացնել, իրականում դեֆակտո հանդիսանալով նույն ընկերությունը, եւ երկու անգամ կօգտվեն այդ արտոնյալ ռեժիմի շեմից, որ օրինակ ընտանեկան ձեռնարկատիրության պարագայում 18 միլիոնն է, շրջանառության հարկում 115 միլիոնն է հանդիսանում։ Եվ այս երևույթի կանխարգելման նպատակով են սահմանվել է հարկային փոխկապակցվածությունը, որ անկախ շրջանառության շեմից այս ընկերությունները համարվեն փոխկապակցված եւ տեղափոխվեն ավելի բարդ, ավելի ծանր հարկային բեռով, հարկային համակարգ, որովհետեւ տրամաբանությունը հուշում է, որ եթե այդ ընկերությունը ունի շեմից երկու անգամ բարձր շրջանառություն իրական, ապա չպետք է գտնվի արտոնյալ համակարգում։ Եվ քանի որ խախտումների դրսևորումները շատ էին, խաղի կանոնները որոշակի խիստ կերպով դրվեցին, եւ սահմանումը դրվեց հետեւյալ կերպ՝ դեռևս 2008 թվականից, եթե չեմ սխալվում, որ եթե
մեկ կազմակերպության հիմնադիրը օրինակ հանդիսանում է անհատ ձեռնարկատեր կամ որևէ այլ կազմակերպությունում ունի 20% եւ ավել փայաբաժին, ապա անկախ դրանցից մեկի գործնեությունը իրականացնելու հանգամանքի, անկախ գործնեությունը դադարեցված լինելու հանգամանքի, տվյալ երկու ընկերությունները պարտավոր են համարվել ավելացված արժեքի հարկ վճարող, քանի որ շահերի բախում է տեսնում հստակ կառավարչական որոշումներում մասնակցություն, քանի որ նույն անձն է։ Հիմա վերադառնանք մեր իրականությանը։ Հաշվի առնելով մեր ժողովրդի ձեռնակատիրական գործնեությամբ զբաղվելու այդ բուրը ցանկությունը, որ շատ ընդգծված է մեր իմ կարծիքով մշակույթի մեջ, իրականում մարդիկ, ինչպես մեր հերոստատիտողն է նշել, անգամ ավելի վաղ 90-ական թվականներին հնարավոր է հաշվառված են եղել անհատ ձեռնարկատեր, որոշակի ժամանակ գործնեություն են իրականացրել, ինչ-ինչ հանգամանքներով, որ էական չէ այս համատեքստում, դադարեցրել են գործնեությունը իրազեկելով հարկային մարմին։ Մոռացել են այդ մասին, քանի որ տպավորությունն այնպիսին է շատերի, որ եթե դադարեցրել են, ապա լուծարվել հաշվառումից դուրս եկել տվյալ անհատ ձեռնարկատերը կամ կազմակերպությունը։ 2008 թվականին անգամ չհիշելով, որ ունեն գրանցված արդեն իսկ տնտեսվարող սուբյեկտ, գրանցել են նոր ընկերություն եւ սկսել գործնեություն իրականացնել։ Դա ներկայացրել են շրջանառության հարկ վճարող համարվելու հայտարարություն, հարկային մարմին օրենքի շրջանակում դա ընդունել է եւ տարիներ անց բացահայտել, որ այս ընկերությունը, որը հիմնադրվել է, ինչպես մեր հերոստատիտողն է նշել, եթե չեմ սխալվում, 2011 թվականին, հա, 2011 թվականին հիմնադրված ընկերության 100% հիմնադիրը հանդիսանում է նաև, ենթադրենք, 96 թվականից անհատ ձեռնարկատեր։ Այստեղ օրենքի մեկնաբանման գործառույթ հարկային մարմինը չունի, քանի որ օրենքը հստակ տալիս է, որ այս պարագայում երկու տնտեսվարողներն էլ պարտավոր են հանդիսանալ ավելացված արժեքի հարկ վճարող, եւ գալիս է մի շատ, այսպես ասած, ծանր ծանուցակիր մեր տնտեսվարողին, որ այս փաստը հաշվի առնելով ընկերությունը 2013 թվականից հանդիսանում է ավելացված արժեքի հարկ վճարող։ Ինչ է սա նշանակում? Որ շրջանառության գրեթե 1/6 չափով, նույն իհարկե կարող են որոշակի նվազեցումներ իրականացվել, բայց դեռ դրան չանդրադառնանք, լրացուցիչ հարկային պարտավորություն են առաջանում, քանի որ չեն ներկայացրել հարկային հաշվարկներ համապատասխան տույժեր տուգանքներ, որոնք որոշ պարագաներում կարող են հասնել հաշվի առնելով այդ տնտեսվարողների ծավալները պարզապես աստղաբաշխական թվերի։ Եվ այս երևույթը կարող են կարծանագրել, որ անգամ կային տնտեսվարողներ մեր հանրապետությունում, որ գործանարար էր իրենց համար, այսինքն հարկային մարմինը այլ կերպ չէր կարող վարվել, կիրառում էր օրենքի դրույթը, տնտեսվարողն էլ որևէ լուծում չուներ այս պարագայում, եւ շատերին առաջադրվեցին այդ պարտավորությունները ճշտված հաշվարկների արդյունքում, եւ եկավ հասավ մի պա, որ վարչական մարմինը գիտակցեց, որ օրենքի դրույթը չի ծառայում իր նպատակին, այսինքն եթե մարդ փաստացի դադարեցրած է եղել գործունեությունը, ըստ էության որևէ օգուտ դրանից չի քաղել եւ պետությանը որևէ վնաս չի պատճառել։ Եվ բարեբախտաբար սա բավականին առաջադեմ եւ շատ կարևոր քայլ կարելի է համարել հարկային բարեփոխումների համատեքստում։ 2015 թվականի նոյեմբերի 21-ին ազգային ժողովում երկրորդ ընթերցման բամբողությամբ ընդունվեց օրենքի մի նախագիծ, որը իր էությամբ համաներում էր, այսպես ասած, պարունակում, եւ օրենքը փորձեցին ծառայեցնել բուն նպատակին, եւ արտոնություն տրվեց այն տնտեսավարողներին, ովքեր որ նշյալ ժամանակահատվածում, այսինքն մինչեւ 15 թվականի ավարտը, ունեցել էին, ինչպես մեր հերոստատիտողն է նշել, նշյալ իրավիճակը, սակայն ազատվում էին լրացուցիչ պարտականություններից եւ կարող էին շարունակել համարվել շրջանառության հարկ վճարող, եթե ընկերություններից որևէ մեկը փաստացի գործնություն չի իրականացրել։ Սա բավականին խիզախ կարելի ասել քայլ էր, որովհետեւ անգամ հիմքում չդրվեց գործնություն դադարեցման դիմումի առկայությունը կամ այլ հանգամանքներ, որոնք կարող էին վկայել դրան, պարզապես հիմք ընդունելով փաստացի գործնություն չիրականացնելու փաստը, հայտարարություն տնտեսավարողի, վերջիներից ազատեցին այս լուրջ բերից, այսպես ասած։ 16 թվականից հետո հարաբերությունների համար ավելացվեց պարզապես դադարեցման դիմումի առկայությունը, որը ընկալելի եւ հասկանելի էր, քանի որ օրենքի ընդունումից ժամանակ կար եւ մարդիկ կարող էին իրազեկվել։ Այսինքն, վերադառնալով հարցի պատասխանին, կարող ենք ասել, որ հարկային մարմնի ծանուցագիրը իրավաչափ է, եթե տեղի է ունեցել մինչև 16 թվականի հունվարի 1-ը, որտեղ օրենքը ուժի մեջ է մտել 16 թվականի հունվարի 1-ից պարզապես հետադարձ ուժով։ Իսկ եթե ստացել է 15 թվականին եւ դեռևս գործողություն չի արել, ապա կարող է պարզապես դիմել հարկային մարմնին համապատասխան հողում կատարելով իրավական ակտերին, եթե անգամ որևէ գործողություն չանի, վստահաբար հարկային մարմինն այս համատեքստում այլևս որևէ գործողություն չի իրականացնի նոր օրենքի ընդունման ուժով պայմանավորված։
Եվ հորդորում եմ նաև տնտեսավարողներին ավելի զգոն լինել, եթե ունեն ընկերություններ կամ հաշվարված են անհատ ձեռնարկատեր, հասկանալ, որ բիզնես գրանցերով նաև որոշակի պարտականություններ են ստանձնում պետության առջև, և երբեմն այդ մոռացության մատնելը կարող է անդառնալի հետևանքներ կրել։ Փառք Աստծո, այսօր իրավիճակը շտվել է օրենսդրական փոփոխության արդյունքում։ Շատ բարի, շնորհակալություն։ Եվս երկու հարց և կամփոփենք զրույցը։ Արդյոք բոլոր կազմակերպությունների համար է պարտադիր հաշվարկային փաստաթղթերի բացառապես էլեկտրոնային եղանակով դուրս գրման պահանջը։ Այո, պահանջը պարտադիր է բոլոր կազմակերպությունների համար, անկախ նրանից վերջիններս կհանդիսանան ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ շրջանառության հարկ վճարող, թե ԱՀՀ վճարող, 16 թվականի հունվարի 1-ից հարկերի մասին օրենքի համաձայն բոլոր տնտեսավարողները պարտավոր են հաշվարկային փաստաթղթերը դուրս գրել բացառապես էլեկտրոնային եղանակով։ Ասեմ, որ սա քայլ առաջ կրկին բարեփոխում էր, միտված էր հենց տնտեսավարողների, կարելի ասել, գործի և պարտականությունների դրույնացմանը, թեև ոմանք փոփոխությունը դժվար են ընկալում, միգուցե կոնսերվատիվ հայացքների պատճառով, բայց սա նաև քայլ էր, որով կրկին անգամ կնվազեցվեր հարկային ծառայող հարկատու շփումը, քանի որ թերևս այս քայլից հետո փոքր հարկ վճարողների ցանկացած գործառնություն ըստ էության գտնվում է հարկային մամուլի էլեկտրոնային հսկողության ներքո, որը ենթադրում է մինիմալ կամ գրեթե զրոյական միջամտություն, եթե իհարկե տնտեսավարողի կողմից ակնհայտ սխալ կամ խեղաթյուրված տվյալներ չեն ներկայացվում։ Միակ բացառությունը դա արտասահմանյան ընկերություններին և Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն գրվող հաշիվների համար, որոնց համար էլեկտրոնային պահանջը դեռևս կիրառելի չէ, կապված որոշակի տեխնիկական խնդիրների հետ։ Շատ բարի և շատ տրամաբանական մի հարց էլ մեր լորեցիների կողմից, պարզ է մարզում փորձում ենք զարգացնել զբոսաշրջությունը, արդյոք սեփական տան տարածքում հյուրատուն շահագործելու համար պետք է հաշվառել անհատ ձեռնարկատեր, հաշվառվել երևի, և ինչ հարկեր պետք է վճարել։ Այս առումով երկու լուծում կա, և յուրաքանչյուր տնտեսավարող պետք է փորձի հարմարեցնի իր իրավիճակին։ Եթե հյուրատունը շահագործվելու է առանց լրացուցիչ վարձու աշխատանք ներգրավելու և ծառայելու է բացառապես զբոսաշրջիկներին, նկատի ունեմ զբոսաշրջիկներ, որոնք առանց միջնորդների են, հա, այսպես ասած, գրանցվել և ժամանել մեր երկիր, ապա իմ խորհուրդը թերևս կլինի, որ վերջիններս պարզապես առանց որևէ պետական հաշվառման, միայն հարկային մարմնում հաշվառվելով հանդիսանան արտոնագրային վճար վճարող, քանի որ օրենքը երկու տարբերակ է թողնում, ես խորհրդի կարգավիճակով ներկայացրեցի մեր կողմից։ Այդ պարագայում վերջիններիս համար և հսկիչ դրամարկային մեքենաների կիրառությունը պարտադիր չէ, և որոշակի հաշվառման պահպանման անհրաժեշտություն չկա, առավելագույնը տարեկան կարող են ունենալ 9 միլիոն դրամ շրջանառություն, գործնություն իրականացնել բացառապես կրկին առանց լրացուցիչ աշխատանք ներգրավելու, թերություններից թերևս հիմնականը կայանում է նրանում, որ շատ հաճախ այդ հյուրատները կարող է համագործակցել, օրինակ, Երևանյան զբոսաշրջային գործակալությունների հետ, որոնց հետ հարկ լինի արդեն աշխատել որոշակի պայմանագրային հիմունքներով, ինչը այս ռեժիմում չի նախատեսվում։ Իսկ եթե միտում ունեն ավելի բարձր, ինչպես արդեն նշեցի, այլ կազմակերպությունների հետ համագործակցել, ապա կարող են ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ գրանցվել անհատ ձեռնարկատիրոջ կամ որևէ իրավաբանական անձի տեսքով, ներկայացնել հայտարարություն, ինչպես մեր մյուս հարցերում էինք նշել, և բացառապես ընտանիքի անդամներով շահագործելով դուրս գրել նաև հաշվարկային փաստաթղթեր յուրաքանչյուր անդամի համար ընդամենը 5000 դրամ վճարելով։ Իսկ եթե լրացուցիչ աշխատանք պետք է ներգրավեն, ապա հանդիսանան շրջանառության հարկ վճարող, վճարեն աշխատավարձից հարկեր և շրջանառությունից 5% դրույքաչափով շրջանառության հարկ։ Ամփոփելով խնդրեին նաև մեր հեռուստադիտողներին, մեր լորեցիներին ավելի ակտիվ լինել իրենց հարցադրումներով, որոնք շատ գովելի էր, որ նման կիրառական բնույթ ունեին։ Հիշեցնենք, որ Եվրոմիության ֆինանսորում և Գերմանական Խնայ բանկերի աջակցությամբ դասընթացների այս ծրագիրը ողջ փետրվար ամսին Լոռու մարզում շարունակվելու է։ Մեր կոնտակտները կարծում եմ կհայտնվեն հեռուստադիտողներին, և վերջիններս դեռ հնարավորություն կունենան գրանցվելու և մասնակցելու դասընթացին, որը շատ կիրառական և նպատակային ուղղվածություն ունի։ Շատ բարի, և խոսենք նաև 2016 թվականին հարկային բարեփոխումներ ինչ է սպասվում, այսպիսի մի հարցի էլ պատասխանեք ու կավարտենք։
2016 թվականին գլոբալ փոփոխությունների մասին թերևս հարկ չկա նշելու, քանի որ մոտեցումը հետևյալն է. Ներկայումս բոլոր այսպես գլոբալ փոփոխությունները նախատեսվում են 2018 թվականից, երբ կյանքի կոչվի երկար սպասված հարկային օրենսգիրքը, որն իրայությամբ պետք է նշենք նախագիծը հասանելի է հանրության լայն շրջանակներին, և ինքս խորհուրդ կտամ ծանոթանալ, դիտարկումներ անել, առաջարկություններ ներկայացնել, բավականին հաջողված փաստաթուղթ է, հուսանք, որ այդ կարգավիճակով էլ կյանքի կոչվի։ 16 թվականի թերևս ամենամեծ փոփոխությունը այս շրջանառության հարկի փոխկապակցվածության հայտանիշերի վերանայումն էր, ինչպես արդեն անդրադարձանք, և էլեկտրոնային փաստաթղթերի, բացառապես էլեկտրոնային եղանակով հաշվարկային փաստաթղթերի դուրսգրումը։ Շատ բարի, շնորհակալություն ունեք ավելացնելու ինչ-որ բան։ Ձեզ շնորհակալություն այս լավ հնարավորության համար, քանի որ վստահ եմ, որ հարցերի պատասխանները գործարարությամբ զբաղվողների համար շատ արդյունավետ և օգտակար կլինեն։ Եվ եթե կան այլ հարցեր, կարող եք ուղարկել նշված էլեկտրոնային հասցեով, և մենք կփորձենք հաջորդ եթերաժամանակում անպայման պատասխանել։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության և նախաձեռնությամբ այսպես դասընթաց է իրականացվում, ֆինանսական դասընթաց, հարկային և հաշվապահական հաշվառում, քաղաքացիական և աշխատանքային իրավունք թեմայով, որը մարզում շարունակվում է, և ինչպես հյուրս նշեց, կարող եք ինքներդ մասնակցություն ունենալ։ Իմ զրուցակիցը Վարդան Մարությանն էր, ՓՄՁ հաշվապահների ասոցիացիայի փոխնախագահ, ՀԿ փորձագետ։ Շնորհակալություն, այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։